Իմ անունն է Լայմա, ես ծնվել մեծացել եմ Էստոնիայում, այնտեղ սովորում եմ, ամեն ամառ, բայց գալիս եմ Հայաստան, արդեն 6 տարեկանից, որպեսզի չմոռանամ հայերեն լեզուն։ Էստոնիայում սովորում եմ դպրոցում ու ավարտել եմ մի տարի առաջ երաժշտական դպրոց, Դաշնամուրի։ Այս տարի եկել եմ այլ նպատակով, եկել եմ, որ մասնակցեմ իմ անունն է հեռուստաշոուում և նմանակում եմ Սիրուշան։ Ճիշտ ասած, չէի մտածում, որ ինձ կընտրեին, որովհետև շոթիկի վիդեոով են, նույն վիդեո են կուղարկել, չէի մտածում, որ կընտրեին, երբ որ ասացին, որ ընտրեցին, շատ էի ուրախացել, չէի սպասում ավելի շատ։ Այո, շանս տալով, որ գա հասնի Հայաստան, իմ կարծիքն է, այո։ Լայմա Ղալթախչյանը նույնպես գալիս է Հայաստան։ Վերադառնում է Հայաստան։ Եկանք ու սկսեցին փորձերը։ Ծունարի ես մեդի, չլսես դու ձայնը ինձ, չտեսնես աչքերս թաց։ Դու անընդհատ դուրս ես գալիս երկից։ Պահիտակ այնքան նման է ձայնդ, պահիտակ բավական նման չի։ Իմ դուրը ես ամեն ինչ շատ է գալիս ու ես շատ կուզենայի անցնել հաջորդ փուլեր։ Միա քնթիրենա, որ ինքը կանգնած է, չէ՞։ Ինքը միշտ նայ, իրա մոտ այս է ձերքա գնում, բարձրանում, ասում ես, խաղեր պետք է լինի, չի կարա լինի ուղիղ, պրոստ ինքը ուղիղ կանգնած այս վիճակը լինի, այ ուղիղ այսի ոչ չի բանա։ Իմ անունն է Սիրուշո։ Այ նման չէ։ Մի քիչ Սիրուշո։ Ես երկար ճանապարհ եմ անցել եւ եկել եմ ստեղ, որ գրեմ։ Բարև ձեզ, իմ անունն է Սիրուշո։ Աչքերս թաց Խավարի թող լույսը իմ Որ փախչեմ քո հայացքից Եվ թաղցեմ մենակ սիրուս մասին
Շնորհակալություն։ Սիրուշո։ Ես կասեի սիրուն շորով, Սիրուշո։ Շնորհակալություն։ Լսենք կարծիքներ, սկսենք Վիոլետից, խնդրեմ։ Ճիշտ ասած, ես դուր եկավ ձեր կատարումը, առանց որպես կատարում ոչ նմանակում։ Ձայնը անմիջապես նմանություն ակնհայտ զգացի, բայց միշտ չէր, որ պահվում էր, երբեմն, այսինքն աչքերս փակելուց կարող էի պատկերացնել Սիրուշո տեղ-տեղ, բայց երբեմն այդ չէ, այդ չէի կարողանում, այսինքն ուրեմն ձեր բնական ձայնը չի, նմանեցնում եք, չէ? Այո։ Հա, ուրեմն ձայնի մեջ նմանություն կա, բայց ուրեմն տեղ-տեղ փախչում, հա, տեսքի մեջ էլ, չգիտ, գուցե ձայնի ներշնչանքով էր, որ այսպես որ մի քիչ կենտրոնանում եմ, նմանություն տեսնում եմ, գուցե աչքերի այս հատվածն է, տեսքի դեպքում մի քիչ հավելյալ աշխատանք պետք կլինի, որ նման լինեք, եթե անցնեք, բայց ինչ-որ նմանություն ակնհայտ է։ Շնորհակալություն։ Ինչ կասի Ավետ Բարսեղյանը։ Լայմա ջան, նախ շնորհակալություն, որ Էստոնիայից, եթե չեմ սխալվում, Էստոնիայից իմ անունն է նախագծի համար, այսինքն քո ներկայությունը դարձնում է այս նախագիծը համահայկական, ինչի համար ծափահարությունների հենց այս տարին արժանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն քեզ ու ծնողներիդ, որ կարողացել եք գալ հասնել այստեղ։ Եթե Բրունո Մարսի կամ Evanescence-ի պարագայում մենք նմանությունը մեր կա որոշ բաներ տեսել ենք տեսահոլովակներ, ապա այն ինչ որ մեզ հարազատ է, մենք դա գիտենք ծայրից ծայր։ Ու Սիրուշոյի պարագայում շատ ավելի գիտենք ինչ է արել, տեսել ենք, շփվել ենք, այդ ամեն ինչը մեզ շատ ավելի բարթացնում է քեզ գնահատելու, որովհետև պահանջում ենք շատ ավելի նման լինելու։ Դրա համար համ նման էր ինձ համար նմանակումը, համ ինչ որ տեղ նաև Լայմա Ղալթախչյանի անհատականությունն էր, գալիս որը վատը չէր, ինչպես նշեց իմ կոլեգան, որը կա ու փաստորեն երգում ես Էստոնիան, ոնց հասկանում, դու առանձին քո գծով ու շատ սիրում ես Սիրուշային, հիմա այդ ամեն ինչը պետքա բալանսի գա, որ մենք հասկանանք, կարողանաս քեզ թողնել, լիովին քեզ թողնել ու տարալուծվես, որովհետև արդեն զգացվում է, որ անում ես ինչ-որ բաներ, իրա կանգնած դիրքի շարժումային ժեստիկուլացիոնը մինչև վերջ բաց չես բռնել ըստիս, պետք է, եթե նմանակում է, հատկապես հայ էստրադային երգչի, իսկ մենք հայերիս շատ լավ գիտենք ու լսում ենք, տեսել ենք հազար անգամ, դրա համար պետք է մի քիչ ավելի խորացնես այդ ամեն ինչը, բայց շնորհակալություն, որ Էստոնիայից հասել ես այստեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սերգեյ Դանելյան։ Դե ձայնը, հա, մի քիչ շրտես նմանա, բայց երբ որ աչքերս փակում է տեղ-տեղ նման, նմանություն գտնում է իհարկե, բայց արտակնապես իհարկե այնքան էլ չեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Վերջին կարծիքը, խնդրեմ Անդրե, եզապակ։ Ինձ մոտ էլ ծայրահեղ կարծիքս այսպես 50 և 50 է կիսվում, և շատ նման է, և նման չէ, ինձ մոտ էլ է Ավետի կարծիքի նման է, տեսքը իհարկե շատ լավ աշխատած է, մեյքափը և սանրվածք, իմիջ մեյքերները բավականին այնպես են աշխատել, որ տեղ-տեղ իսկապես շատ նման է, երբ որ հատկապես շփտում էի, ձայնի մեջ էլ կա այն նմանությունը, ես կարծում եմ, որ եթե դու աշխատես, դու կարող ես հասնել, ուշադրություն դարձրա քայլվածքը ընդհանրապես նման չէր, մի քիչ ավելի շատ, այսպես նրբությունը շատ է պահանջում, այսինքն իմ կարծիքով դա որպես խորհուրդ քեզ, որպես օգնելու խորհուրդ։ Շնորհակալություն։ Համար ապրես իսկապես։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ փորձերի ժամանակ Լայման ահավոր պանիկյոր անձնավորություն էր, ահավոր, որովհետև մինչև այնտեղից գալիս հասնում էր BMW կենտրոն, ինձ թվում է շատ-շատ տարիներ գնում էին նրա կյանքից, ոնց է, նորմալ է, և այսօր իրականում շնորհակալություն իմիջ մեյքերներին, ովքեր կարողացան ստանալ Լայմայից Սիրուշով, որովհետև որ նայում եք, իրականում այդքան էլ նման չի Սիրուշային, բայց այսօր նմանություն կար արդեն, շնորհակալություն իմիջ մեյքերներին, շնորհակալություն շատ ծափահարություններ ձեզ։ Հիմա քեզ անդրադառնանք Սիրուշով։ Գոհես երևույթիցը թե ոչ եւ նմանեցնում ես քեզ Սիրուշոյին թե ոչ։ Ճիշտ ասած, այդքան է գող չեմ, որովհետեւ փորձի ժամանակ ավելի լավ էր մոտը ստացվում։ Ինձ թենց հա թվում։ Իսկ ինչ ասած, նմանությունը Սիրուշ այդքան է չէ։ Լավ, մեզ էլ է թենց թվում։ Մեկ էլ գիտեք ինչներ ամենացիծաղոն, ես ուզում եմ ասել ձեզ, որ ասում ենք այժմ Սիրուշո փորձի դուրս ավի բեմ գայսեր կանում ես, բայց բարև ձեզ, իմ անունն է Սիրուշո։ Միջև կարողացանք դա կոտել եմ, նա նորմալ արդեն ասեց բարև ձեզ։ Սիրուշո, ծափահարությունները քոնն են։ Շնորհակալություն։ Չհուզվես, դեռ ժյուրին պետք է ընտրություն կայացնի, հուսով եմ լավ ընտրություն կկայացնի քեզ համար,
Եվ հիմա դու կարող ես գնալ արդեն։ Ծափարություն է, Սիրուշային։